Իմ ամբողջ հիշատակներս հոն են։ Ես աղոտ կսրի ես բիտ մերնիմ, յալ ասունիքիս մեջ ես մարդու բես մերնիմ, քան թե բիտ մորտիվի, քանի որ տնակ 3 անգամ հանեց, at մեծ ծուր 3 անգամ ասան կանեց։ Նորեն մեր դուները կառուցենք, արդեն մենք պատրաստ ենք գամավորապես մեր դուները նորեն կառուցելու։ Ինքը միշտ կհարցնի ուր է մեր դունը, ուր է մեր դունը, ուր է։ Լիբանանում Հավորդ Քարագոզյան հաստատության դնորեն Սերոբ Օհանյանի հետ ուղևորվեցինք թեպի Լիբանանի անջար հայկական գյուղը։ Հիմնադրամը դրամատրում է բժշկական, հոգեբանական և ֆինանսական աջակցություն, ինչպես նաև իրականացնում կրթական ծրագրեր սիրահար փախստականների համար։ Անջար մեր այցի նպատակն էր հանդիպել տասնյակից ավել հայ ընտանիքներին, որոնք մարտի 21-ին ապստամբների կողմից պատմական Քեսապ քաղաքի վրա հարձակման պատճառով ստիպված էին լքել այն։ Եկած ենք որպեսզի տեսնելու եւ օգտակար դառնալու լատակային եկող կեսաբահայությունը գործակցաբար անջարի քաղաքապետարանին եւ շտաբ օգնության մարմնին այսօր մի մոդեն ծանոթանանք կեսաբահայ ընտանիքը որոնք անջարի մեջ ավասարան արած են եւ նայենք ինչը ճիշտ պետք է եւ Քանի ընտանիք կա ըստ ձեր հաշվարկների։ Ինչ որ գիտենք 25 ընտանիք կա կեսաբեն եկած անջար եւ մոտավոր 100 կամ 120 անց Եվ ինչ որ դուն վարձած են կամ բարեկամների մոտ Դուն չեն վարձած, բոլորը դուն դրված է իրենց անջարի քաղաքապետության կողմեն, բոլորն ալ դուներու մեջ կփնագին, հարազատներուն դուներու մեջ կփնագին կամ այսինքն մեկ դան մեջ կա 2 կամ 3 ընտանիք, որոնք այս ասենք թե քյուրի մեջ կաբրին։ Շատ մենք այսօր այն մեկ ընտանիքին պիտի դան գդրոն, որովհետեւ երթան հակուստեղեն առնեն հոս անջարեն խանութեմը հայկական խանութեմը հոս անջարի մեջ Որպես փախստականների օգնություն դրամատրող հիմնադրամի տնօրեն Սերոբ Օհանյանը զրուցեց քեսապցի ընտանիքների հետ, որոնցից մի քանիսը հենց նախորդ գիշեր էին ժամանել։ Նրանք եկել էին անջարում Քարագոզյան հիմնադրամի գրասենյակ օգնություն ստանալու։ Որ մենք ներկայացի վիդեոներ, կարելի ավելի վիդեոներ, որ պետք է եղած հոգադարձությունը դանի բոլորին։ Okay, վստահ եմ որ եթե հագարակ լար վիճակը մենք Բեյրութեն կայինք Կեսապ կամ Հալեբ կամ Դամասկոս վստահ եմ որ դուք մեզի շատ ավելի լավ լինայի քան թե որ մենք ինչպես ոնց լինայի ուրեմն եթե որ մենք քիչ մգուշանակ կոր կամ քիչ չեմ գիտեմ քերություններ գլանգոր ներեցեք մեզի Էլո Լախոյան Կլինջյանը ծնունդով Հալեբից է, Սիրիայից։ Նա Քեսապ էր տեղափոխվել 1988-ին ամուսնությունից հետո եւ ապրում էր այնտեղ ընտանիքի հետ մինչեւ մարտի 21-ը։ Նա մեզ պատմեց Քեսապում իր կյանքի, իրենց տարահանման, հիշողությունների ու հույսի մասին։ Ես կբաշխոնավարեի ուսումնասիրած միացյալ ջեմարանի մեջ առաջին եւ երկրորդի դասարաններու ուսուցչուհին էի դասերը գտասավանթեի շատ ուրախ, շատ լավ փույն ունեինք, մինչև մարտ 21, 6-ին կարորդ գարդեցի դեղադարապ գարգուտ կդեղա, ամիջաբես բադիշկամ ելա և ահրելի զենքերուցայն, ամեն տեսակ զենքերուցայն և բայթումներ, ամիջաբես զավակներուս և ամուսինս տշպախտապար հիվանդ էր արտնծուցի իրենց դալոչս, ամիջաբես բադրաստվեցեք հարցագեցան մեր քյուղը։ Շատ աջաբարանոք ամուսինս 3 տարի է անգողին բարգած և դունեն բար չեր իչար։ Արտնծուցինք, հակծուցինք իրեն, հազիվ կարոտ ժամ դևեց մինչև աստիճաններեն բարիչեցնենք իրեն աբահովեցինք դրացին դունը որ կետնահարգեր և մենք ալ հազի մեկ հակվելիք արինք և բազելով աստիճաններեն իչան, կարի որ մեր դունը Բերի հարկն է, բախնալով, որ հրթիրը գինա և բերի հարկը գվնասվի և մենք հար գվնասվինք, միան մեր գյանքը աբահովեցինք և սպասեցինք մինչև որ իգնաշարժ չունեինք, քանի մը դեղ հերացայնեցի, որքան և մեզի փոխադրեն ուր որ հայերը գերտան, մեր բոլոր քեսապցիները գերտան, բարոն Հարութ Լնթյանը ամիջաբես եկավ, սիրո մեզի փոխադրեց թեպի Էքիզոլըղ,
Եվ այդտեղ են քիչ սպասեցինք եւ ավելի հասկացավ ցայնը ստիպված էկիզոլխեն օտոբուսով Լատակիա փոխադրվեցանք Վարդգես Ներսես Քեշիշյանը անջար է եկել իր երիտասարդ ընտանիքի համար կացարան ու անվտանգություն փնտրելու նա խոսեց իր Աբուբաբերի հողը ստիպված լքելու ցավի մասին Կեսապնակ մեր բաբեգան հայրենի տունեն ուրեմն ուրբաթորը որ բադայեցան ատեպ կարդու 5:30-ին որը ժողովուրդը ստապեցավ եւ գարջ միջոցով դուրս երանք Յան հագուստերն ոչ մեկ տեսակ վրայ հագուստով էրան նույնիսկ ճոճողներուն բամի չգրցանք առնել մեկը 5 տարեկան մույսը 2.5 տարեկան Ընդհանուր ժողովուրդ արդեն այդ բանով որ պիտի վերադառնացելով մի քանի ժամվա մեջ անանք դուրս ելան Լատակի հասանք 3 գիշեր գիշերեցինք եկեղեցվա մեջ վերջը ով իրենց ասկականներու մոդիկ բարականներու դուները պայտնվեցավ ով դուն չուներ եկեղեցվա մեջ մնաց 3 օր հոն գիշերեցինք մենք աս երրորդ դեղահանությունն է որ գլա 1909 1915 եւ 2014-ին անջարցիները մոդագա մեր գյուղին նույն լեզուն խոսին նույն պարպարն է մոդավորապես քիչ մը գդարբերի միան ավելի հարազատ կսկանքոս անջարի մեջ ավելի ավով կսկանք քանի անջարցիներն նույն դարակրությունը գրած են 1915-ին եւ ֆրանսացիները փոխադրած են իրենքոս Փորձելով պաշտպանել իր գյուղը Էսկյուրանը Ստիվ Շեխուկյանը քերավարվել էր ապստամբների կողմից Նա պատմեց իր փախուստի ու քեսապ վերաթարնալու վճռականության մասին Դղաս արդեն Հակոբը դուն չէր լուրներ որ բանը միտելա ինքը բահագի վրան էր հարցանք գնանք մադամիսի շուտ ձիվ ջակետ դուր պիջամայի բանով ռորով դեր սև ջակետը սարի եւ դուրս ելանք հանգարց սի երթանք վազեն նայեմ ինչ գլագոր տրասինոն գնամ օգնել կամ չգնամ օգնել քիչ մդունան հերացա դեպի սահման մոդեցա արդեն իրենք տապանցած էին ներս մտած էին գյուղի մեջը At varganı banraf, parnets pana. Ովքեր էին 5 հոգի ամենալ at բան չեշանցի էին։ Ինչացի Չեշանցի էին կամ at բաներեն էին։ Դից առաջի վարյանին ջամպան բռնեց եւ ելավ իր կով ելա բզիկ սենյակ մգա at բանը տրավ ցերկս at ինչ սենադոր կալապչակն կամ բան at իրենց երկաթովը։ Դից հարցուց Ջեշես կամ զինվորես եսի ոչ Ատադեն բռնելու ադենը դղաս տելեֆոնով ջակետս բռնեցի նետեցի մեջի տելեֆոնը գար բռնեցի նետեցի վերելանք 5 հոգի եղան ինձ բռնեց բադուհանը ասես բադուհան մգա ինձ հոն պանրավ գավեց հարցուց մուսլիմանես սի չի հայեմ ատադենը սավ կաֆեր դու կաֆեր եք սավ ատադենը ես Ahot kısırı yes bilmerim. Yala aslında ismeceğiz martu besmerim. Kante bilmortu. Kani vor tanak yere kanka manet. Atmet sur yere kanka masan kanet. Ata den mer garavartunu mer ceşe. Yedi bir gomen ires vra grak patsav. İrekin cevap mek tirki vra ansan. Yeves ata den at kalepçak sıvazı gidresi badrastesi. Verçi oki nega varçeve sansav. Beranı sev asan nayloli bespam matraf. Bor çosin. Ata den İndiye gegav zenkarav yap inga herasav. Yesat varganin nedese andar. Yesat dey borsotnem andar şatlav gidem. Bela vazesi 20 metre vazenin verçe andari meç bargesa. Jame inniglar gorgam uttuges inner arabadan. Bargesa miçev jame yot kişer. Şarjesa. Das jam şarjesa. Kalmor henk bulurnerum vrayin yes gidesne gor urayin. İrigva mer garavartun yegav diştot ires vra bamrav harsagum mrav at hink oginal mertut. Bas yes lurçunim. Yes lurçune. Adden bir tağıça. Artın jamı dastime gegav. Adden mer tağıça mer trasner dese hoden. Ziarin ekzoluktarin. Yep arten gidek Türk garavartun irens oknets. Yes imaşkov desa mes kat kamyonoroviç eduzin. Mes tanger aşkaytsan. Ammen iş vor hırtirelav. İrens hogenelav. Türk kagan hogenelav. Ammen men desan.
Սիրանուշ Սարգիսի ու նրա ընտանիքի նման շատ ընտանիքներ կային Սիրիայի այլ բնակավայրերից, որոնք հեսաբում էին հաստատվել, հուսալով գտնել ապաստան ու անվտանգություն։ Կեսաբի վրա ապստամբների հարձակման հետևանքով նրանք եւս տեղահան եղան, ստիպված եւս մեկ անգամ գրելու փախստական լինելու հերը։ Մենք Հալաբի ելանք եղավ 3 տարի, Հալաբեն վերջին Ռaqqa դարձանք, ունդեղ 8 ամիս մնացինք, վերջին Raqqaեն արդեն կանտվավ, ելանք Լատակիա մնացինք, Լատակիա 1 ամիս մնացինք, 3 ընտանիք իրարու վրա, 1 ամիսին վերջին կեսապ կացինք, սին ունդեղ դահա աբահով է, դուն, դեղ կացինք, 1 տարի կեսապ մնացինք, շատ ավոր ժողովուրդ են, մեզի շատ հոգնեցին, Եվ ասպեվեգը ունդեղ եղավ, ունդեղ հեղի մնացի և պերի ադհայերը ունդեղ շատ լավ նայեցավ մեզի։ Մեկ դարի ալցավ կեսավ, վերջեր կատեցին կեսավ նորեն, ամենից պախանք եկանք լտակյա։ Լտակյանը լաբահով չէ շատ, ելանք Այսինք մենք էլ տանք անջար մեկ ալյանի, ասի առաջին անգամ մենք գուկանք, չեմ կիդեր, ես լեպանանը հետ չեմ եղած։ Եկանք հոս մեզի ալ գոքնեն գոր, լավ գնային գոր, բայց տեսնանք վերջինը ինչ է, և երկու բզդիկ շատ դժվար է, որ գատը շորը գա, բողովի գոր այո, բայց բզդիկն է միշտ տղազ գհարցն է, մամա մերդունը ուր է, որ մեկի մերդունը, որ ասչավ որ մենք շատ դուներ պոխեցինք, շատ ընտանիքին հետ նստանք, աս ընտանիքություն համ չմնաց, կիցար ինչպես որ ինքը միշտ գհարցն է, ուր է մերդունը, ուր է, և ամեն անգամ իրեմ խաղալիք մը գկնենք, աբրանք մը գկնենք, ունդեղ գծքենք գկանենք, նոր են գահարցն է, ուր է խաղալիքներս, ուր են աբրանքներս, շատ դժվար է բիզդիկներուն հետ, շատ։ Եղավ 3 օր, ասի 3-րդ օրը անջար ենք մենք։ Հիմա ասի մեզի դուն կարկատրեն, մենք հոս ագումպին ած որ գնստին հունդեղ մնացեր ենք։ Ասի 2-3 օր քիչ մը բտիմանանք, որ մեզի դուն կարկատրեն։ Ինշալլա, չեմ գիտեր, ես ալ չեմ գիտեր ինչս եմ։ Հուսանք վերջանը ասկամպիրը, որ վերադառնանք մեր բնական հողերը, նորեն մեր դուները գարուցենք, արդեն մենք պատրաստ ենք գամավորապես մեր դուները նորեն գարուցելու, մեր վարդեզները մշակելու, մեր մշակույթը, մեր եկեղեցիները։ Ես շատ հույսով եմ, Կեսապ Հալեբեն ավելի կեսապի գապված եմ, քանի որ իմ ամեն ինչը սոն է, ինչ որ ըրած ենք 17 տարի է գբաշտոնաբար եմ, գատիլ եղած է, ամուսինս 13 տարի է չաշխատիր, ես և դալս կաշխատինք և ինչ որ ըրած ենք, ինչ որ դունը շտկած ենք, վերջանքերով եղած է և անշուշ քիչմը եղբայրներն օգտակար դարձած են մեզի, Զավակներուս շատ դժվար վիճակի մեջ համալսարան ղրկած և ուսանած են, բայց միշտ հույս ես կներշնչեմ, որ օրը մի երթանք կեսապ, գուցե միան հողը ըլլա, հողին վրա քարարկար շարենք քարերը և դումը շինենք, նույնիսկ վրան շինենք, բայց կեսապի մեջ ապրենք, քանի որ ինձի համար կեսապը Հայաստանը ավելի է, իմ ամբողջ հիշատակներս հոն են։ Չեմ ուզեր գո կեսապեն հերուլար, որ դեն հոդին ավելի մոդի գլան։ Իսկ հույս ունիք։ Այո։ Ես այսօր բզդիկ լուր մգա եթե հասան ատ իմ ուզած դեղս, ես վաղարդու ետ կեսապ։ Յա։